Այն ինչ որ իրականում հիմա կատարում է Հայաստանի Հանրապետությունում, կարող ենք ասել, որ պատմական ժամանակաշրջան ենք ապրում։ Սկսած պարոն Ծառուկյանի ձերբակալման սկզբից, հա, երբ որ երկրի վարչապետի աթոռը զբաղեցնող անձը հստակ ազդակ տվեց, որ ձերբակալելու է, չէ, իր բառերը չկրկնեմ, ճիշտ եմ այդ աստիճան, ու նաև երբ որ մտան պարոն Ծառուկյանից տուն, ստեղ խնդիրը, գիտեք, այդ կադրերը վստահ եմ բոլորը տեսել են։ Վստահ եմ նաև այդ կադրերը արված էր ինչ որ մի շատ քիչ զանգվածի համար ու ինչ որ մեկի անձնական քմահաճույքների համար։ Իրականում ես լինելով իրավաբան ու փաստաբան, ցանկացած պարագայում կարող եմ կողմ լինել նման ձևով անձին ձերբակալելուն, ընդհուպ մինչև, այո, գետին, այսպես ասենք, հա, պառկեցնելով, բայց այդ պարագայում մենք պետք է մի քանի բան հաշվի առնենք։ Նախ անձը ինչ հանցանքում է մեղադրվում, չգիտեմ, մարդասպան է, այլ ինչ որ բան է։ Երկրորդ ամենակարևոր հանգամանքը, որ իրավապահ մարմինները պարտավոր են հաշվի առնել։ Եթե անձը դիմադրություն է ցույց տալիս, անձը փախել է կամ, չգիտեմ, հակառակ գործողություն է անում, այդ իրենց ձևաչափը, գործառույթը, այո, միտեղ կարող է նորմալ համարվել։ Բայց մենք տեսնում ենք, որ 70 տարեկան մարդը, բարերար մարդը, գործարար մարդը նման ձևով է ձերբակալվում տան մեջ, այն պարագայում, երբ որ տան մեջ մենակով կանգնած է, այդ ծիծաղելու է, չի, այդ աբսուրդի աստիճան է, աբսուրդային ժանրից է ու միանշանակ նորմալ չէ։ Ու այստեղ նաև ոչ այդքան նաև պարոն, կարող ենք ասել, պարոն Ծառուկյանի հարցը չէ, մեր ամբողջ իրավապահ համակարգը լծված է նման ձև մարդկանց ձերբակալելուն, չգիտեմ, կալանավորելուն կամ այլն։ Եթե դա շոու չի, ամենայն անկեղծությամբ ես չեմ հասկանում, թե ինչ էր, ինչ կարիք կար նման ճանապարհ անցած, նման հետագիծ անցած մարդուն նման ձևով անտեղի տեղը ձերբակալել։ Պարոն փաստաբաններ կա, ինչպես հետևել եք, կարծում եմ, Միանշանակ։ Երեկ Սարգսյանի հետ կապված, երբ Գագիկ Ծառուկյանի փաստաբանը փաստորեն հիմա արդեն որպես վկա է եւ հարցաքննություն է անցնում, թեև առաջին հարցաքնությանը նա եւս որպես փաստաբան ներգրաված էր։ Սա որքանով է աննախադեպ եւ ինչ ազդակ է հղում առհասարակ փաստաբաններին։ Սա նաև իրավական հերթական, այսպես ասած, ամենաթողությունն է, բեսպրիդելն է։ Ամենայն անկեղծությամբ երեկ իմ հարցազրույցներից մեկում էլ եմ դրա մասին նշել, մեր օրերում որևիցե հարցին, որը քաղաքական հետապնդում ունի, պատասխանել որպես իրավաբան ու փաստաբան, ամենայն անկեղծությամբ մի տեսակ անշնորհակալ գործ է, որովհետև նաև Երեմի Սարգսյանը հետ կապված դեպքը էլի հերթական իրավական ամենաթողություն էր։ Այդտեղ ես որպես, լուրջ եմ ասում, այդտեղ ես որպես իրավաբան կամ փաստաբան անկեղծ չգիտեմ ինչ պատասխանեմ, որովհետև այն ինչ որ սովորել եմ այս տարիների ընթացքում, թե փաստաբանական դպրոցում, թե համալսարաններում, գրքային իրավաբանությունը, գետնի վրա իրավաբանությունն, այսօր այն ինչ որ մենք տեսնում ենք, ընդհանրապես իրար հետ կապ չունեն։